պիտի գնամ աշխատելու։ Ու ես գնալու եմ այսօր կրկին աշխատելու, իսկ դուք չեք մոռանում դնել լայքերը, բաժին ու թագրվել, ինչպես միշտ մեր աշխատանքին։ Դե ինչ, ժողովուրդ ջան, հիմա երթամ վերցնեմ մատիկան ու երթամ ֆերմաներս հավաքեմ, իսկ դուք չեք մոռանում դնել լայքերը, բաժին ու թագրվել ալիքին, որպեսզի այս վիդեոյի տակ հավաքենք 15 լայք ու հաշուտ հասնենք 2000 բաժանորդ։ Ինձ թվում է կարանք, ժողովուրդ, ձեզ հավատում եմ։ Դե ինչ, գնացինք։ Ուժեղ, հիմա եկեք վերցնենք տեց մատիկան, սերմերը, կարտոշկեն ու գնանք աշխատելու։ Բարև գյուղացիներ, բարև ըստ։ Սկսեցինք ստե ֆերմաները հավաքել։ Ինչ արագ ենք հավաքում։ Ստե եկանք։ Ստե կցանք, ստե կցանք։ Հիմա ստե արագ հավաքենք։ Արա ճիշտ է, հետո չենք յոգի ինչ պիտի ցանենք։ Ամենտեղ ստե կցանենք արժի։ Հետո եկանք ստե։ Մենք ինչպես միշտ մեր գործը, մեր գործն սիրարվել է։ Ասես մի քանի օրից ժողովուրդը 11-ը հալի, հունվարի 15-ին ես արդեն ամբողջությամբ հալած կլինի, տաք եղանակը, ամենայն տաք եղանակը կսկսի։ Ցուրտ եղանակ էլի։ Ճիշտ է, ցուրտ մի բան կլինի, պլյուս է տվել, պլյուս 2 աստիճան է տվել։ Այս դե լավ։ Կարևոր չի, մի մինուս 15 աստիճան է մեր գյուղում։ Սենց հավաքենք։ Ճիշտ է, ձյուն չի գալիս, բայց շատ սառն է ստե։ Ամեն սառն է, որ չես կարող ինչ ելնես։ Դե կոմենտներում որտեղ էլ այլ սառը դաժե։ Ես ինչ է։ Նորպես է։ Գյուղապետի տան կողմն է։ Լավ, գյուղապետը ինչ-որ բան է, երևի։ Հավայ դրել է, լավ։ Կամ ինչ-որ մեկին ուզում է նվեր անի, չգիտեմ։ Լավ, չկենտրոնանանք դրա վրա։ Մեր ֆերմաները հավաքենք։ Ստե դնենք։ Սենց, մնաց էս կոմինն է հավաքենք, էս էլ հավաքենք։ Ու արդեն էս տունը դնենք։ Ասի Սենց։ Սենց ինչքան երկար տևեց էս ֆերմաները հավաքի, 4 րոպե տևել արդեն, հա։ Այ բան չկա։ Ինչ բազին է, որ հավաքում ես պրոստը, ասեք, ասեք, ես չգիտես, մի քիչ ուշացա։ Այն ժամանակ մի րոպե մտածում էի, որովհետև այն սկոմի ֆերմաները չէի հավաքում։ Ստեղ այս ոնց է սիրուն է շարած։ Ոնց ինչ է շար։ Լսա, թևին մի հատ կայնի։ Ինչ ա եղել, գյուղացի։ Լսել եմ, գյուղապետը քեզ կանչում է։ Այդ ինչի՞ հիմա պիտի ինձ կանչեր։ Չգիտեմ, ասեց Լսա թևին ասենք, թող շուտ գա։ Լավ։ Այս ոնց է լսում ես աղջիկից։ Լավ, մի 5 րոպե սպասենք կտրվի ու կեփենք։ Ասե, Կ։ Սի վերցնենք նա, սի կարող եմ ինչ-որ գործ մործ իմ արա։ Մեզ ինչ մի բան չի, նա սի վերցնենք, ես կարող եմ ինչ-որ բան ուզում մարդուն։ Սպասում եմ անձրևը կտևի կեթում։ Всё, ժոսա, անձրևը սի բան իսա կտևել, արդեն գնացին գյուղապետին տուն։ Օ, տղա, ո՞ւր ես, ես կես ժամա քեզ եմ սպասում, ասեցի, չասեցի շուտ գաս։ Լավ, հիմա ինչի՞ համար ես ինձ կանչել։ Լավ, ես քեզ այն համար եմ կանչել, որ ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Քեզ ուզում եմ նվեր անեմ։ Լուրջ, ի՞նչ նվեր, գյուղապետ։ Մենակ չասես, էսի ա։ Հա, դու ինձ կարանես։ Դրա մեջ ինչ-որ նվեր կա, քեզ անակնկալ է սպասում։ Ինչ անակնկալ։ Երևում է շատ լավ անակնկալ է մեջը լինելու։ Ահա, ահա, ճիշտ հասկացար, մեջը շատ լավ անակնկալ է լինելու։ Այնպես որ գնա բացի ու հասկացի, տես ինչ անակնկալ է քեզ սպասվում այդ բանի մեջ։ Լավ, մերսի գյուղապետ։ Հասկացա, մինչև միստ է մնացել, հա։ Լավ։ Ինը որ զավաթարեցինք, ես մինչև միստ մնացել է։ Լավ, դե ես գնացի։ Ահա, գնա։ Ասես ինչ կլինի սրա մեջ, ասա։ Էսի լեգենդարնի խոտ են ասում է։ Սա Minecraft-ին լավ, սա ինչ որ չունի։ Բաց։ Ինչքան ա բերի, այ մարդ։ Հա, լավ, էս էլ լավ։ Հանդենք, դեռ ինչ ունենք, մեջը ինչ կա թաքնված։ Այդ կողմ չեմ նայել, լավ։ Հասկանամ։ Հոп, հոп, չասեք, էսի Lamborghini ա։ Չասեք լը։ Գյուղապետը ես չգիտեմ որ շնորհակալություն հայտնեմ։ Սի Lamborghini ա, ժո։ Հա, էլի, Lamborghini ա ինձ նվիրում։ Սենց, էս բացեմ։ Ես վիդեոն արժանի ա 20 լայք ինձ թվում ա դաժե։ Որովհետև գյուղապետը տենում եք ինձ ինչ ա նվիրել։ Սպասեք։ Մի վայրկյան։ Գյուղապետ, մերսի, ինձ Lamborghini ես նվիրում։ Ահա, քանի որ դու մեր գյուղում ես, քանի որ ես կատարվող իրադարձությունները պաշտպանել ես, մեր գյուղը կործանումից պաշտպանել ես, ես քեզ նվիրում եմ էս։ Բարով վայելես։ Ապրես գյուղապետ, ապրես, լավ, էսի էստեղ դնեմ։ Հա, դու։ Ժողովուրդ, մի գյուղապետը ինձ ինչ ա նվիրել։ Սպասեք, գյուղապետին չգիտեմ էլ ոնց շնորհակալություն հայտնեմ։ Լավ, եկեք նստենք էս գազա մեքենան ու մի քիչ վայելենք, սա ժողովուրդ, մի օր էս ինչ արագայություն։ Ալա, էլի ավտոյցս։ Ուղտերս կորոր մի քիչ ինձ հետ քշես, շատ կասասա։ Լավ, արի, գնանք։ Ողջ ինչ կասես է։ Վայ, հորս արև։ Ժող, էս ինչի մեջ ընկան։ Լավ, սպասեք լը։ Ախպերս լա մի հատ սպասի։ Ահա, էս ինչ արևոտ էս ավտոն։ Կտնամ, օր այս գյուղապետը որ իմանա, ինձ կսպանի պրոստը, էս ինչ արեցինք։ Հետ, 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 գնա։ Ու, սպասի։ Սպասի, տակը նայեմ լը։ Ու, վախտս բերել է։ Նե, դու էլ, ինձ թվում է, հելնես ռադ լինես էս ավտոյից, արա։ Այ համբալ։ Ի, դες իմ հետ տենց խոսում, արա։ Լավ եմ անում, հելնի ռադը իմ ավտոյից, չեմ թողնում, որ դու իմ ավտոյին նստես։ Հապո, բերի արա։ Սպասեք, ջո, էս հարցերը լուծեմ ու կվերադառնամ։ Չէ, լավ է։ Սպասեք, ջո, էս համբալը։ Դուք մի անհանգստացեք, սրանք հայրենի համբալներն են, ուսում չեմ, ոչ մեկ չի տեսել, որ էստեղ մարդ եմ սպանել, լավ։ Էդ թոքը մարդ է սպանում, հա՞։ Ես էլ եմ ոստիկանություն հայտնում։ Ոչ մի ոստիկանություն, հենց մի անցար։ Զանգում եմ ոստիկանություն։ Այն հա, թաղը հիմա բացված հասնում է։ Ավտոյից սենկոմ քաշվի, արի համբալ։ Հուսամ ոչ մեկ չի տեսել։ Տեսան, հա։ Լավ էլ չխոսանք դրանից։ Սպասեք ժո։ Всё, սա, ժո, սա դզեցինք, փչեցինք, փաստորեն դզի պետք է։ Всё, գնացինք ինքն։ Իրենք ունի այնտեղ կայնացնենք, հա։ Իսկ ունի, որ հանդերձ կայնացնենք։ Պիտի ամենայն դեպս զգուշ լինենք, որ հանկարծ ոչ մեկ չգա թալանի ստեղ։ Ինչ անենք, բա պիտի միտեղ ծածկենք։ Չէ, լավ, ես գիտեմ ստե ինչ կարելի անել։ Ստե փաստորեն բանալի կա, հա։ Սպաս, ես այս ավտոն փակեմ, որ ոչ մեկ չկարենա մեջը նստի։ Հեսա բանալիները մոտս պահեմ։ Փաստորեն այս բանալիները հատկությունն է ունեն։ Լավ, ես մտածում, բանալիով բացենք ու փակենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, ձեր հետ է ես VS TV-ն, այստեղ մի քիչ կոմպուտ պտտամ, տենամ ինչեր կան։ Հաջորդ վիդեոյում մենք բանի համար գարաժ կսարքենք, բես ամ ձեզի սիրում։ Գյուղապետից կեթենք վեշեր կուզենք, գարաժ կսարքենք։ Իսկ հիմա բոլորին հաջողություն։